թանկացել է, ժողովուրդ ջան։ Խառը կանաչի կերեք, ի՞նչ ա եղել որ։ Աղքատությունը մեր գլուխներում է։ Քաղաքացին տուգանքի մատերիալ չի։ Որ գույքահարկը բարձրացել է, այդ նշանակում է, որ ձեր տան գինն է բարձրացել։ Հայաստանում 3 միլիոն վարչապետ կա եւ ձեզանից յուրաքանչյուրը վարչապետ է։ Կառավարությունը ես եմ։ Մեր պետական պարտքի սպասարկմանը ավելի շատ գումար ենք տալիս, քան օրինակ առողջապահության եւ կրթության ոլորտին։ Այդ փողի գինը նվազում է, դու վաղը կապիտալ ես ունենալու, այդ պարտքը սպասարկես։ Եվ այդ մեկ մարդը դու ես։ Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը ես եմ։ Օգոստոսի 8-ին Վաշինգտոնում կնքվել է խաղաղություն։ Հիմա էլ ասում եմ, ըլնելու է պատերազմ սեպտեմբերին ու աղետաբեր պատերազմ։ Շատ եմ հարգում Հռոմի պապին, բայց ես ուզում եմ, որ մենք հիանանք մեր հոգևոր առաջնորդներով։ Հայաստանյաց առաքելական եկեղեցին այսօր չունի կաթողիկոս։ Արցախը Հայաստան է եւ վերջ։ 86,6 հազար քառակուսի կիլոմետրը ներառում է նաև Լեռնային Ղարաբաղը։ Հայաստանի որևէ կառավարություն Ղարաբաղի հարցում այնքան թափանցիկ չի եղել, ինչպիսին է մեր կառավարությունը եւ ես անձամբ։ Եվ թող մեզ ոչ մեկ չասի, հա, այդ ինչ եք բանակցում, ինչ որ պետք է այն էլ բանակցում ենք։ Լեգենդներ են հորինել, թե ես իբր ստորագրում էի թղթեր, այդ անկլավները, անկլավ կամ ինչ որ տարածքներ է տալիս։ Ադրբեջանի 3 տարածքները, որը Բարխուդարլի, Խեյլեմլի, Լեռնային Ղարաբաղի մեր քույրերին եւ եղբայրներին ամենայն հոգատարությամբ կընդունի Հայաստանի Հանրապետությունը։ Դուք ինչի եք կենդանի, որ մի հատ էլ եկել եք 5000 զոհից եք խոսում։ Ինչի եք կենդանի։ Տղերք, հայրենիքը այսօր ունի ձեր կարիքը։ Կարող ենք կանխել պատերազմը, որի արդյունքում մենք կունենայինք այս նույն վիճակը, իհարկե առանց զոհերի։ Ծնկի եմ գալիս մեր բոլոր նահատակների առաջ։ Մեր զոհերի թիվը կլինի 4000, 4000-ի կարգի, ներողություն ես արտահայտությունը անելու համար, պլյուս մինուս 50։ Ինչու են Սամվել Կարապետյանը եւ Ռուբեն Վարդանյանը միլիոնավոր դոլարներ ներդրում Հայաստանի Հանրապետությունում։ Գալուգացի օլիգարխը ոչ ավել, ոչ պակաս FSB-ի գաղտնի աշխատակից է։ Խոսում ենք Արցախի ինքնորոշման իրավունքի միջազգային ճանաչման մասին։ Ղարաբաղը ի վերջո որ երկրի մասակազմ է։ Արցախյան ազատամարտի ամենավառ սիմվոլի Շուշիի այս հոգեթով անկյունում Շուշի մի հատ դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշի։ Այդ տատիկ պապիկները 100 հազար դրամներով նիսյաներ ունեն իրանց խանութներում։ Փողը տվեք այդ մարդկանց, թող գնան իրանց նիսյաները փակեն։ 10400 դրամով ավելացնենք, ինչ անելու թոշակառուն։ Այդ գումարը ինչ անելու, ինչի վրա ծախսելու։ Հարակից բոլոր դիրքերը եղել են ամենածանր հրետակոծությունների, հատուկ պատրաստությամբ հատուկ ջոկատայինների զանգվածային հարձակումների թիրախում։ Այդ սարի ծերին, որտեղ տարվա կեսը ձուն է, ինչներից է պետք։ Может, еще умнее, мудрее кандидаты есть. Пусть они выдвигаются.